սիրելի ուսուցիչներ, ծնողներ, հյուրեր, շնորհավորում եմ բոլորիս այս պայքար և գեղեցիկ օրվա կապակցությամբ, ցույց տվեք ընթերցել Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ, Երևանի քաղաքապետի պաշտոնակատար Լևոն Հովհաննիսյանի ուղերձը մեր շրջանավարտներին. Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ բոլորիդ արդեն գեղեցիկ ավանդույթ դարձած հիշարժան օրվա կապակցությամբ. Դպրոցական ուսումնառության ավարտը խորհրդանշող վերջին ժամ ունի մեկ այլ խորհուրդ ևս. Այն առաջնորդում է դեպի նոր կյանք, դեպի ավելի մեծ նպատակներ։ Համոզված, որ դպրոցական հայունիս ստացած գիտելիքները կօգնեն ձեզ դառնալ համայնքի արժանավոր քաղաքացիներ և դրանք կիրառեն ի նպաս մեր երկրի և համայնքի հետագա զարգացմանը։ Շնորհավորում եմ իմ գործընկերներին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, շնորհակալություն հայտնում նրանցից յուրաքանչյուրին, ձեր մեր երեխաների մեջ սերմանելու այն գեղեցիկը, որը դուք այսօր կտեսնեք։ Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ ձեր կյանքի այս կարևոր շրջանում ավարտելու կապակցությամբ։ Ցանկանում եմ, որ դպրոցում կերտած ձեր ինքնությունն արտահայտվի մեր պատասխանատվությամբ, հիշում մեր քաղաքի և մեր երկրի։ Կյանքի բոլոր շրջադարձերում առաջնորդվել արժանապատիվ ապրելու սկզբունքով և միշտ հիշեք, լավագույն մասնագիտությունը մարդ խոչումն է։ Փնտրեք գեղեցիկն ու գնահատելին ամենուրեք, հյուսեք բարի երազանքներ, դարձրեք դրանք նպատակ և վստահ քայլերով գնացեք դրանց հետևից, նվաճեք բարձունքներ։ Բարին են ձեզ, ամենաջեր մաղթանքներով ու ձեր տնօրեն։ Պատրաստվում են իրենց համար շատ կարևոր օրվա։ Նայիրի Զարյանի անվան համար 130 հիմնական դպրոցի 9-4 դասարանի աշակերտները ևս պատրաստվում են։ Աշակերտների մի մասը շտապում էր, որ վարկյան առաջ հասնեն դպրոց։ Մյուս մասը ընտանիքի անդամների ինչ-որ բան էր համոզում։ Մամ, դե ասացիր, ես վարստուկը չեմ ուզում կանում, հարմար չի։ Մամ, կարողա շարվարակնեմ, հանկարծ հասկանալ չլինի։ Մամ, դե դուրս եկա, երեխեքը ավտոբուսով գնում են դպրոց։ Պապ, կարճ եմ եկին այսօր ես քիչ։ Լավ էլի, պապ, գնեք այսօր։ Մամ, չես պատկերացնում, ես այբեկեն ասիմ եմ խանոզը, բոլորով ավտոբուսով կա դպրոց։ Չէ, պապ, ձեր չեմ գալու, մենք բոլորով գնում ենք։ Ամեն որ ձեր հետ գանք հուշայամ, դրա համար մենք շուտ ենք դուրս գալիս։ Դեպի բացի։ Աշակերտներ իրենց հետ տալով տեղավորվում են ավտոբուսի մեջ։ Հիմա արագ հերկա բացականենք ու շարժվենք։ Աբրամյան Վահրամ ներկա։ Ալեքսանդրյան Ալեն ներկա։ Ավայն Յուսի ներկա։ Ավանյան Ռոբերտ ներկա։ Ավանեսյան Դավիթ ներկա։ Բասիկյան Դարոն ներկա։ Շաբթասարյան Մարինա ներկա։ Եվսանյան Հիկոր ներկա։ Հանդանյան Սարի ներկա։ Նիկոլյան Հակելինա ներկա։ Նիկոլյան Հերիկ ներկա։ Ապումեն Արտյոմ ներկա։ Գերիցյան Անդա ներկա։ Թագեսյան Ուզաննա ներկա։ Ժան Կոչյան Ալեքսանդր ներկա։ Ինաս Բաբկին ներկա։ Հակոբյան Էդգար ներկա։ Հակոբյան Սեդա ներկա։ Հակիմյան Դավիթ ներկա։ Խիթարյան Քրիստոն ներկա։ Մխիթարյան Համլետ ներկա։ Կաչյան Ադրանի ներկա։ Ժովանյան Ռադիկ ներկա։ Սահակյան Ալեքսանդր ներկա։ Սողոմոնյան Սոֆիա ներկա։ Վարդանյան Արեք ներկա։ Վերջ բոլորը դեղում են շարժվել։ Երեխեք, հիմա ինչ պիտի ասենք։ Խասուկայր դասանները կապած են իրենց ելույթը։ Համբենք։ Ճիշտ ասում։ Օրինակ ես պատրաստում եմ Դավիթին ասել բերում, որ ճիշտ անենք շատ են կրկնում, բայց մենք այնա շատ ենք սիրում։ Ես էլ Քրիստոյին ուզում եմ ասել, ինչու՞ ես իշխանի կիրակողում ես ու ուզի ծալ։ Իսկ ես ամեն գուզե ասել, որ մեր սիքը շատ ինձ օգնելու ու այդքան լավ է լինելու համար։ Երեխեք, դուք չգիտեմ ինչ կուզեք ասել, բայց ես ուզեմ շնորհակալություն հայտնել Դավիթին Նիկոլյանին, որ իր իսկ ես սպասում այս բանիշտով, սակա մի հավնտես ինձ երկարանցիկ տարիներին։ Երեխեք, երբեմն մտածել եք, ինչ կլինի, եթե բոլորով իրար հետ չսովորենք։
Օրինակ ես երեք մտածում եի, որ կա օր, որ մենք ինչ-որ մեկը որոշի մանկավարժի մասնագիտությամբ շարունակի, մեր պես աշակերտներ ո՞նց կվարվի։ Երեխեք, ով ինչ մասնագիտություն է ընտրի, կարևոր է իր մտությունները դեզերքի պես անսահման լինել։ Համաձայն եմ, որտեղ մարդը դիեզերք է։ Կարող է մի ատեսուցվենք։ Thank you.
Մեր շատ սիրելի դասը կրկես Սարիբեկյանը։
մեր սրտակից եմ հոգատան ընկեր, նորական եք, որ բոլոր հարցերին որ մենք օգին եմ եղել, ու երբ էլ չեք թողել, որ մեզ մենակ եմ ապաշտպան ձրան, միջ եղեք այդ համարի եմ անկական օգնության դերով, շնորհակալ եմ։ Շատ սիրելի Տիգին Հունանյան, ձեր շպիտը մտնելով աշակերտների սրտի մեջ, թող տանի իրանց դեպի կանաչ ճանապարհը։ Շնորհակալ ենք և խոնարհվում ենք։ Մեր շատ սիրելի տնօրեն Նոնա Ալթեփյանը, այս հանդիսավորը մենք մեր երախտագիտի խոսքն ենք ուզում։ Ցանկանում ենք ճշտված բայց ձերոխային ու սովորում ենք սովորում ենք ձեր սաների մեր ուղին երախտապարտեն։ Մեր հարգարժան, մեր պատվավոր ուսուցիչներ, որոնք անունեք ամինչ այս դպրոցի աշխատանքները բարձունքի վրա պահելու համար, թանկագին հյուրեր, ծնողներ և ինչ խոս մեր շատ սիրելի աշակերտներ, այս հուզառատ պահին ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել մեր բոլորի անունից, մեր տնօրենին, մեծանկատ մարդու, հուսառատ մարդու, որ այսօր կյանք է ճանապարհում Նայիրի Զարյանի անվան համար 130 դպրոցի 60-րդ շրջանավարտը։ Սաստել գիտեք, մեծահոգաբար լրել գիտեք, ոշտված եք բացարիք բանի մատության, հոգատարության, նրբանկատության և այդ պատճառով ճանաչում եք մեր բոլոր այս մեծ տան զավակներին, գիտեք բոլորի հոգսերը, նպատակները, ցանկությունները, և այդ է պատճառը, որ այդ կար ժամանակահատվածում մեր աշակերտները սիրեցին ձեզ, և դուք նրան սրտերում թողեցիք մի մաքուր, ճինչ, պայծառ հետագիր, որը տարիների ընթացքում երբեք չի խամրել։ Շնորհակալ ենք, գերախտապարտ ենք ձեզ։ Bye.
բան, ձեր բոլոր երազանքները, ցանկությունները, նպատակները թող իրականություն դառնան։ Դուք ոսկե տառերով գրեք ձեր ճակատագիրը, ձեր կենսաբրությունը, որ տարիներ հետո, տարիների բարձունքից նայեք ու քայլեք հպարտ, աներեք, ոչ մի բիծ չլինի ձեզ վրա։ Ձեզ հաջողություն, առողջություն։